Տեսնում եք ինչ զինանշան եմ պատրաստել տվել։ Հեղինակը հատուկ ես եմ այս զինանշանի։ Ուզում եք ասեմ, թե ինչ է նշանակում իրանից։ Լավ, ոչինչ։ Մնա իմ խոսքս ասեմ, հետո կասեմ։ Սիրելի ներկաներ, հարգարժան թեմի առաջնորդ, պատգամավորներ, Ռուսաստանը ներկայացնող 102 բազայից եւ կոնսուլն է այստեղ, товарищ консул, господин консул, я по-коммунистически говорю, товарищ, на։ Մի խոսքով բոլոր ներկաներ, ես հայերեն եմ ասում, ուրեմն մի քանի բան եմ ուզում այսպես ասել, հետո որոշակի ընդհանրապես իմ ելույթները, իմ խոսքը ես չեմ գրում, ես իմ մտքով Աստված ինձ թելադրում է, ես ասում եմ, բայց մի քանի բան այստեղից ուզում եմ ընթերցել, մինչև սրան ընթերցելը մի քանի բան ուզում եմ ասել։ Այո, շատ ծանր աշխատանք է սա։ Եթե մարդկային խելքով մտածում ես, ես ասել եմ, նորից ուզում եմ կրկնվել։ Ուրեմն այս հասակի մարդը իրավունք չուներ, գար նորից մտներ այս հսկայական ծանր լծի տակ 13 տարի աշխատելուց հետո։ 13 տարի աշխատել եւ այդ զրկանքները հանուն քաղաքի, որ իմ նկատմամբ ու մեր տղաների նկատմամբ, որ արեցին ճանապարհին թափվան ավազակները եւ այդ մահափորձը կազմակերպեցին եւ ամոթ այսօրվա եւ նախկին ղեկավարությանը, որ մինչեւ այսօր այդ գործը բացահայտված չէ։ Եւ այդ հզոր տղեկը, որ այստեղ իրենց թոռները, երեխաները նստած են ու շատ ինձ են լսում, այդպես դարձան քաղաքի ու հայրենիքի ճշմարտության, ուրեմն զոհ։ Եվ այս ամեն ինչը ի նկատի ունենալով, այս ամեն ինչը ի նկատի ունենալով, այսքան գործեր, ուրեմն իրանցից դուրս ասեմ, ուրեմն այդպես ներկայացնելով, որ իմ ձայնս փակեն, բան, ես նորից առաջադրել եմ իմ թեկնածությունս։ Դա նշանակում է, որ ես ինչքան եմ սիրում իմ հայրենիքը ու իմ քաղաքը։ Գիտակցաբար մտել եմ այս ծանր լծի տակ։ Հավանական է սա եզան լուծն է, եթե աշխատում է մարդը։ Եվ այս ծանր պայմաններում քաղաքի համար առաջի խնդիրներից մի քանիսը ուզում եմ ասել, ուրեմն դա աշխատատեղերի ստեղծումն է, որ կաղում է ամբողջ Հայաստանում եւ նամանավանդ Գյումրի քաղաքում։ 37 տարի մենք լսում ենք մի խոսք, որ ամենաանապահով խավը ապրում է Գյումրի քաղաքում, Շիրակի դաշտավայրում։ 37 տարի։ Եվ ցավոք սրտի պետական լուրջ մոտեցում աշխատատեղերի ստեղծման, մարդկանց կյանքը բարելավելու ես չտեսա ուրեմն գործող իշխանության թեկնածուի ծրագրերի մեջ։ Ես տեսա մի բան, բակերը կբարեկարգենք, ասֆալտ կանենք։ Իսկ այն ժամանակ իրենց ղեկավարն ասում էր, թե ասֆալտը շատ ատկատ կա ասֆալտի մեջ, դրա համար եք ասֆալտ անում։ Այսօր ամենաշատ ասֆալտը իրենք են անում ու ասֆալտի վրա են ասֆալտ անում, ամենասարսափելին դա է։ Ես հատուկ ուշադրությամբ ուշի ուշով հետևում եմ։ Լավ, չեմ ուզում ես հիմա դրան շատ անդրադառնալ, բայց ինչ եմ ուզում ասել։ Համար առաջինը Գյումրիին պետք է աշխատատեղ, որը ցավոք սրտի 12 միլիարդ դոլար վերցրել են, բայց 12 աշխատատեղ չեն ստեղծել դրսից։ Երկրորդը դա բնակարաններն է, որ ասենք, պատկերացրեք, 37 տարի մարդիկ մնացել են այդ տնակների մեջ։ Ցավում եմ, որ այն ժամանակ, երբ որ Խորհրդային Միությունը կառուցում էր բնակարանները 58 թաղամասում եւ այդ ամեն տեղը, ՀՀШ-ի պարագլուխներն ասում էին, թե մենք մեր ձեռքով մեր տունը պիտի կառուցենք, եւ եկան այստեղ ռուսներին այստեղից դուրս հանեցին, եւ մեր ձեռքով մեր տունը կառուցելը տևեց 37 տարի։ Ուրեմն այն ժամանակվա ռուսների թողած այդ շին մատերիալով եւ ամեն ինչով կարելի էր երկու Հայաստան կառուցել եւ այդ եկած օգնություններով։ Չեմ ասում, որ գործարանները համալրվել էին 21-րդ դարի ամենաժամանակակից մեր կենասարքավորումներով եւ ցավոք սրտի պետության աչքի առջեւ ինչ որ մի հատ տնօրեն, սուտ տնօրեն, Քավուտյան Նոխազը այդ ժամանակվանից մինչեւ հիմա սուտ տնօրենների անունն են տալիս, մեկ է քաղաքապետերի, որովհետեւ ուրեմն Քավուտյան Նոխազը իրենք են հանդիսանում։ Ուրեմն ամբողջությամբ վաճառեցին Թուրքիա, Պարսկաստան եւ դրսում վաճառվեցին։ Ոչ մի մեքենասարքավորում չմնաց, գործարանները անդերուտուս մնացել է, պատկերացրեք հսկայական Գուլբան ասկեղենի գործարանը, որ պահում էր ամբողջ համամիութենական նշանակություն ունեցող գործարանները, այսօր ինչ որ մի քանի, մի հոգի, ասենք, սեփականաշնորհել է, պետությունը չի կանչում, ասում թե գիտեք ինչ կա, ես ինչով օգտակար լինեմ, ինչ վարկեր տրամադրեմ ձեզ, որպեսզի կարողանաք աշխատատեղեր ստեղծել։ Մոսկվայից ու դրսից մարդիկ եկել են այստեղ գործարան են բացել, հենց այդ գործարանի մեջ տարածքները վերցրել են, ուրեմն արտադրանք են, աշխատատեղ են ստեղծել, բայց պետությունը չի կանչում, չի զգաստացնում մարդկանց, չի կանչում, չի օգնում, որովհետև բանկային մի համակարգ կա, բանկային, որ ասենք դա կործանման, որ երկիրը, որ բանկերը 18-ից 25%-ով վարկեր են տրամադրում, ուրեմն գիտեցեք, դա երկիրը տանում է կործանման։ 0.25% գումարները վերցնում են, իրանց ընտանիքների մեջ բաժանել են, բանկեր են ստեղծել, բոլորի ժողովրդի վրա 18-ից 25%-ով վարկերը տրամադրում են։ Հիմա էլ ուզում են սահմանը բացել Թուրքիայի։ Թուրքիայի սահմանը, որ բացեցին, Թուրքիայում վարկերը 2-ից 4% է, բացի դրանից գործարարներին տալիս են 1% կամ ընդհանրապես տոկոսներ չեն վերցնում։ Եվ հիմա այդ գործարարները 2%-ով վարկերը վերցրած 25%-ով Հայաստանի գործարարները։ Դուք պատկերացնում եք ինչ որ կա փակվելու է։ Հեչ, պետությունը մոտիկ չի գալիս, իրանց համար այդ հարցերը նշանակություն չունի, ընկել են ստից, հադիկ-հադիկ, ջիպ-ջիպ, չգիտեմ, կատլետ առ կատլետ հետ ենք վերադարձնելու այդ սկզբունքին, արդեն հասկանալի է այդ ամեն ինչը։ Հետո գիտեք ինչ կա, մի բան էլ ասեմ, էլ չեմ ուզում ես այդտեղ շատ խորանալ, քանի որ հիմա ուրիշ ձևի չընկալվի, բայց ինչ ձևի ուզում է թող ընկալվի, բայց մի բան ուզում եմ ասել։ Այո, այն ժամանակ, որ եկա քաղաքապետարանի 99 թվականին եւ ժողովրդի մեջ մեծ անդունդ էր գոյացած։ Ես կարողացա այդ անդունդը փոխել եւ դարձնել, որ ժողովուրդն ասում էր. «Գնանք հերանցս տուն»։ Քաղաքապետարանը դառավ ժողովրդի հերանց տունը։ Եվ ցավում եմ, որ իմ 13 տարիներից հետո, որ քաղաքապետարանի կողքից անցնում էին, անեծքով էին անցնում մարդիկ։ Ամբողջ գործարար մարդիկ դատարաններում են լցված։ Փոխհատկացումներ չի արվում, ավարտական ակտեր չի տրվում։ Իմ ժամանակահատվածից մարդիկ բնակելիներ են կառուցել, կենցաղ սպասարկման օբյեկտներ են կառուցել, ավարտական ակտ չեն տվել։ Մարդիկ մտել են դատարան, 50 միլիոն քաղաքապետարանին տուգանք են դրել։ 50 միլիոն դրամ, հստակ ազգանունը կասեմ, եթե պետք եղնի։ Ուրեմն պատկերացրեք, ինչի չեն տալիս ավարտական ակտերը մարդկանց։ Ինչի հողհատկացումները կարճել են մարդկանց, մի սանտիմետր աջ է, 10 սանտիմետր ձախ է։ Յուրաքանչյուր քաղաքապետի գնահատականը փոքր եւ միջին բիզնեսի խթանումն է։ Եթե ուզում եք որևիցե մեկին գնահատական տալ, տեսեք իր օրոք ինչքան կենցաղ սպասարկման օբյեկտներ է կառուցվել եւ բնակելիներ է կառուցվել։ Երկրաշարժից հետո 90%-ով քաղաքի շենք-շինությունները ավերվել են։ Ինձ այսօր մեղադրում են, թե ինչի համար է տարածք տվել, որ մարդիկ իրանց համար բնակարան են կառուցել։ Ինձանից առաջ Միքայել Վարդանյանի ողորմի իր գերեզմանին, իր տված հողհատկացումները ընդཐུպ կամ Համբարձումյան կառներին նորից ինձ են մեղադրում։ Բալասանյան Սամվելի ժամանակահատվածի հողհատկացումները դատախազությունը ինձ է մեղադրում։ Քաղաքական պատվերը սարսափելի երևում է, բայց ես այս ամեն ինչը տեսնելով ես եկել եմ, ստանձնել եմ ու պետք է գնամ առաջ, որովհետև իմ Տերս Աստված է։ Որովհետև ես իրոք հավատում եմ եւ գիտեմ, թե ուր եմ եկել, ինչի համար եմ արել ու ոնց եմ արել։ Լավ, մի քանի բան ուղղակի այսպես շատ չխորանամ։ Կարևորը այդ բարոյական մթնոլորտը հետ եմ վերելու։ Տուրիզմի զարգացման հարցերը միանշանակ հատուկ բաժինով, չգիտեմ, ես բաժին էի ստեղծել, մնացել է այդ բաժինը թե ոչ։ Հատուկ զբաղվելու ենք տուրիզմի հետ կապված, որը շատ կարևոր է։ Քաղաքում այսօր դպրոցական տուրիզմն է զարգա, որ ասում են տուրիստական քաղաք է դարձել։ Ոչ։ Ես այնքան այն ժամանակ տեսել եք ազգային ժողովում եւ մնացած ամբողջությամբ պայքարել եմ իրենց դեմ, որ տուրիստները, որ գալիս են Երևան, Էջմիածին, Սևան, Գառնի Գեղարդ, այն ժամանակ գնում էին Արցախ ու հետ էին գալիս։ Ուրեմն Գյումրին ընդհանրապես հանված էր տուրիստական այդ ցուցակներից։ Պատկերացրեք 1700 հուշարձան, որը բաց երկնքի տակ ամբողջ Հայաստանում, ուրեմն 1700 հուշարձան չկա, չեմ ասում եկեղեցիների մասին, շենք շինությունների մասին եմ ասում, բաց երկնքի տակ։ Մի դրամ ներդրում չի արվել հուշարձանների պահպանության հետ կապված Գյումրի քաղաքում, մի դրամ։ Ես կարողացել եմ տալ մարդկանց, մարդիկ Այսօր որ ինչ որ տեսնում եք վերականգնված, անհատներին ենք տվել, որից մեկն էլ մենք ենք վերցրել ու վերակառուցենք, կառուցում ենք, դրա համար մեղադրանք են առաջադրել, զարմանալի է, ինչ է խոսում այս դատախազը, այն օրը խոսում, երեկ խոսում էր։ Ես զարմանում եմ, որ չգիտի, որ մենք իրավունք ունենք այդ գույքը վաճառելու։ Հատուկ ցանկ կա, այդ ցանկը գրված է, որ այդ ցանկի միջի գտնվողները չի կարելի վաճառել։ Բայց այդ ցանկի մեջ ինչ որ մենք տվել ենք, ոչ մի նմանատիպ շենք շինություն չկա, այսինքն եւս քաղաքական պատվեր։ Մի խոսքով, Սողոմոն իմաստունն ասում է. Տեր Աստված, տուր ինձ քո գահակից իմացությունից, որ կարողանամ արդար մարդուն արդարի տեղ դնել, վատին վատաբանել։ Այո, միայն Աստծո գահակից իմացությունից պիտի լինի իշխանին, թագավորին եւ մնացածին, որպեսզի կարողանա ինքը ղեկավարել։ Լավ իմացեք, շատ դժվար է դա, բայց եթե Աստված օգնում է, գիտեցեք, որ անհնարինը հնարավոր է դառնում։ Ուրեմն Բերձոր եկեղեցում, Լաչինում, կա Սուրբ Հարություն եկեղեցի, որտեղ պատին գրված է. «Թաղեցյալ լինիմ, բայց ոչ խոնարհիմ, արժանապատվությունը ոտնահարելով մեզ խաղաղություն պետք չի»։ Սրանք որ այսպես գիշեր ցերեկ խաղաղություն, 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 խաղաղություն։ Ով չի ուզում խաղաղություն։ Բայց այս ձևի խաղաղություն ես երբեք իմ տեսակը չի ուզում։ Եվ ես գիտեմ, որ մենք բոլորս, մեր նախնիները, մեր պապերը, գլուխը կախելով, թուրքին վիլայետ դառնալով, մենք այդպիսի խաղաղություն երբեք չենք ուզում։ Ես չեմ պատկերացնում, որ հայոց ազգի մեջ 10% կամ 15% նմանատիպ մարդիկ լինեն։ Այո, կան, որ այրոնը թուրքից է սերված, մոնղոլից, պարսիկից, կան այդպիսինները։ Եվ ես մի անգամ, մի երկու անգամ ասել եմ, երբ որ Էջմիածինում պատարագ էր մատուցվում, ուրեմն պարսիկ թագավորը, թե Շաբանը, մեծամեծներից մեկը մտնում է ու դադարում է պատարագը, ասում է. «Ձեզանից եթե որևիցե մեկը դառնա պարսկական կրոնին, ես իրեն Պարսկաստանում մոգպետ կնշանակեմ»։ Եվ երեք սկուտեղով այդ բրլանտներն ու ոսկիները ներս են բերում, ասում է. «Սա էլ նրան նվեր կտամ»։ Պատարագամատույց վարդապետը գայթակղվում եւ ասում է, թե ես կդառնամ ձեր հավատքին։ Լռեց պատարագը, կաթողիկոսը այսպես հուզված ասեց. «3 օր ժամանակ տվեք, ես ասեմ գայթակղության պատճառը այս երիտասարդին»։ Այս Շահն ասում է. «Գալիս եմ երրորդ օրը»։ Կաթողիկոսը դառավ հոգևորականներին, ասեց. «Բոլորդ պասուցում պահեք, 3 օր անսվաղ եւ խնդրեք Տիրոջը, որ ցույց տա գայթակղության պատճառը այս վարդապետին»։ Եվ երրորդ օրը 30-40 հոգևորականներ նույն տեսիլքն են տեսնում, եւ նույնը տեսնում է կաթողիկոսը։ Բոլորը գալիս են կաթողիկոսի վեհարանի մոտ եւ ասում են. «Վեհափառ, տեսիլք ենք տեսել, վեհափառ»։ Ասում է. «Ի՞նչ է»։ Ասում է. «Գերեզմանը բացվավ, վարդապետի մայրը ելավ ու ասեց. «Վեհափառ, փախե-փախի ժամանակ մի պարսիկ զինվոր ինձ բռնաբարեց, նրա հայրը պարսիկ է»։ Այո, եթե այսօր որևիցե մեկը ուզենա, որ Հայաստանը դառնա թուրքական վիլայետ, եթե որևիցե մեկը ուզենա, որ հայոց ցեղասպանությունը երկրորդական պլանների մեջ լինի, եթե որևիցե մեկը ուզենա, որ Արարատ սարը Նոյ նահապետի, որ Նոյը Նախիջևանեց Նախիջևանի գավառը, եթե ուզենան հանել, այո, դրանք այրունը պետք է ստուգվի անպայման։ Նա հայ տղա չի կարա լինի։ Մարդիկ կան, ծնվել են տանջանքի համար։ Մարդիկ կան, ծնվել են տանջելու համար։ Մարդիկ կան, ծնվել են տանջվածներին օգնելու համար։ Դրանցից մեկը ես եմ։ Հովհաննես Թումանյանի խոսքերն եմ ասում։ Երջանիկ է այն ազգը, որի առաջնորդները բարեպաշտ են, իշխանները հայրենասեր, քահանաները իմաստուն, դատավորները արդար, ցավոք սրտի, ուսուցիչները առաքինի, ծերերը խրատատու, երիտասարդները ջանասեր։ Խրատի թանգարան։ Ինձ ասում են, թե ավագանիները ոտք կպահեն, պետությունը ամբողջությամբ ՔՊ-ի ձեռքում է, ոնց ես աշխատելու, ինչ պիտի անես։ Ես երբ որ եկա, այս Սուկիասը այստեղ նստած է, մի ավագանի չունեի այն ժամանակ։ Բոլորը իրանց ավագանիներն էին։ Պայմանավորվում էին, գալիս էին սիրուն ավագանիները, խելացի, տեսնում էին ճշմարտությունը, գնում էին ու փառք Աստծու 13 տարի աշխատեցինք։ Ինչ եմ ուզում ասել։ Եթե ոչ Տեր շինէ ըստունն, ինանիր վաստակին շինողք նորա։ Եթե ոչ Տեր պահէ ըսքաղաքն, ընդունայն տքնին պահաբանք նորա, աստուածաշնչյան խօսքերն են։ Խոտան են այն հոգիք, որ ընտրվին արծաթով։ Խոտան են այն հոգիք, որ ընտրվին արծաթով։ Ուրեմն, դա 2006 թվականից բոլորիդ աչքի առջև եղել։ Երբեք մեկը չի կարող ասել, ես փող եմ տվել ու ընտրվել եմ։ Մի հատ մարդ չկա այս հայոց ազգի մեջ։ Բայց մենք տեսանք, թե ինչ է տեղի ունեցել։ Գոնե գլխները կախեն, ձեն չանեն, ամոթով մնան։ Բոլորս գիտենք, թե ոնց է եղել, ինչ է եղել, բոլորը նայեցին լրատվականից բռնած, ամեն մարդ գիտե, թե ինչ ձևի են այդ ձայները կորզել։ Եվ ես շատ չեմ ուզում խորանալ, բոլորդ լավ գիտեք, բոլորդ լավ գիտեք, թե դրսից, ես ճիշտ ասած, գիտեի, որ պիտի 4000 կեղծիք անեն, դրսից բերած այդ շենքերը որ կան, բայց շենքերը չկան, տեղերն էլ գիտենք այդ շենքերի։ Ես մտածել էի, որ 72 ընտրական տեղամաս կա եւ ամեն տեղ 50 հոգի պիտի ընտրեին, դրսից եկածները։ Ախր Քյալակի լեզուն են խոսում, Երևանի լեզուն են խոսում, ընդհուպ Սլաբոդկա թաղամասը մենք անգիր տուն առ տուր կինեն, մարդիկ են եկեք, սենք ով են այս մարդիկ։ Խոսեցնում ենք, փախտում են, չեն խոսում, լեզվից ուզում ենք հասկանալ։ Մի խոսքով, իրանք դարձրեցին մոտավորապես ամեն տեղամասը 100 հոգի, եւ դրա համար 8200 հոգի դրսից եկածներն են քվեարկել։ Չեմ ասում մնացած գումարները, ընդամենը 2000, 2500 ձայնի մասին է խոսքը։ Այստեղ իրանց ձայները լռվեն, ձեն չանեն։ Լռվեն, ձեն չանեն։ Հակառակությունը եւ թշնամությունը կործանում է երկիրը։ Տեսեք, մենք Սրբազանի հետ ոնց այսպես գրգախառնվեցինք։ Իրոք ճիշտ է ասում, մենք տարբեր հայացքների ենք, բայց համարձակ ենք։ Բայց հանուն քաղաքի, հանուն հայրենիքի, հանուն մեր եկեղեցու, հանուն մեր հավատքի, ես գիտեմ, որ մենք կարող ենք մեկս մյուսի ձեռքը համբուրել, հավատացեք։ Ինչքան էլ լրագրողները ուզենան, այսպես ուզենան կռվցնել բան, սեպ խրել, չգիտեմ ինչ անել, բայց չի լինի դա, որովհետև մեր նպատակը ինչ է, քաղաքը կառուցել, շենացնել, մարդիկ մեզ են սպասում։ Այ հենց դրա համար պետք է անպայման միասնություն լինի։ Միասնություն լինի, եթե հանկարծ ոտպահելոցի եղավ, անպայման ժողովրդին կտեղեկացնենք, ժողովուրդը տեղյակ կլինի։ Ինչքան էլ ոտ պահեք, չեմ ցանկանում, չեմ ցանկանում։ Ով հետևիցս ընկել է, պրոբլեմ է ունեցել տիրոջով։ Հավատացեք ինձ։ Այնքան բաներ կա, չեմ ուզում ասել։ Ես մեղքում եմ։ Հավատացեք, մեղքում եմ, դուք չեք պատկերացնում, թե ինչ կարևոր բան է։ Մի րոպե չեմ կասկածում, այս ասեղի քտի չափ չեմ կասկածում, որ կա հարություն, որ կա Աստված, հիշեք սա։ Եվ այս ամեն ինչ որ հիմա եղել է, որ ես եկել այստեղ նստել եմ, սա մարդկային խելքի բան չէ, սա միայն Աստված է արել։ Սա մարդու բանով չէ, քաղաքական այդ պոլիտոլոգները, բաներ ինչ որ ասում են, խոսում են։ Սա միայն Աստված է արել, հիշեք, հավատացեք։ Բաներ եկա չեմ կարող ասել, որովհետև կագնած են իմ, այսպես խոսքս կդարձնեն, այսպես մինուսավոր ինպես կխառնեն, ու դրա համար չեմ ասի, հետո կասեմ։ Քաղաքացիական հասարակություն կառուցելու լավագույն մոտեցումը տվել է հայոց 64-րդ կաթողիկոս Ներսես Շնորհալին։ 132 կաթողիկոսներից 12-ն է սրբոց դասին դասվում։ Կներես, Սրբազան, որ հավատքից եմ խոսում, որովհետև Գրիգոր Տատևացին Հովան Որոտնեցու մոտ 25 տարի չխոսեց, որովհետև Հովան Որոտնեցին իր ուսուցիչն էր, բայց իմ ուսուցիչը Ուտանն է, ողորմ իր հավատքից։ Ես ուղղակի բան եմ զգում, էլի, մի քիչ սիրուն չէ, որ ինքը պիտի ասի, ես եմ խոսում, էլի, դրա համար ես ներողություն խնդրեց իրենից։ Ուրեմն, քաղաքացիական հասարակություն ձևավորելու համար առաջի խոսքը ասել է Ներսես Շնորհալին 1116, 1114 թվականներին։ Ուրեմն, գլխավորում միասնություն, երկրորդայինում ազատություն և սեր ամեն ինչում։ Այս սկզբունքը պետք է որդեգրեն յուրաքանչյուր քաղաքացիական հասարակություն ձևավորող, զբաղվող մարդիկ։ Ավերիկ Իսահակյանից մի մեջբերում եմ ուզում անել, որ ասում է, թե ես ձեզ ասում եմ, կգա ոգուսով, եւ դուք կքաղցեք ճոխ սեղանի մոտ, կընկնեք մուրալու հարբած որկորով հրեղեն խոսքի, վեհ խոսքի կարոտ։ Այո, այսօր ճիշտ խոսքի, ճիշտ ապրելակերպի կարոտ ենք, ճիշտ մարդու կարոտ ենք, ճիշտ խոսքի, այն գաղափարական, խորքային, ազգային խոսքի կարոտ ենք մնացել։ Այո, դպրոցները անելու շատ բան ունեն։ Եվ ցավում եմ, որ դպրոցներից հանեցին քրիստոնեական հայոց պատմությունը եւ ինչ են բերել դպրոցում, չեմ ուզում այսքանի մոտ խոսել։ Չեմ ուզում այսքանի մոտ խոսել։ Պատկերացրեք, ազգայինը հանում են, հոգեվորը հանում են։ Զարմանալի, ինչու համար։ Եվ դրանց գրքերը տեսնում ես, եթե դրանց գիրքը կարդաս, դու ես կարդացել եմ, ես չգիտեմ, մազերս բիզբիզ է կանգնել։ Այո։ Եվ մի բան ասեմ, որ ասում է, ով ատում է բարեպաշտին եւ սիրում է ամբարիշտին, միևնույն չարիքն է գործում։ Գիտեք, այսօր այն մարդիկ, ովքեր պաշտոնի համար, որ իրենց ինչ որ մի հատ թուլապ հայ պիտի գցեն, գովերգում են դավաճանին, կանգնում են այնպիսի մարդկանց կողքին ու ճշմարտությունը չեն տեսնում։ Յանի իրանք հեչ բանի խաբար չեն, իրանք տեղյակ չեն, սիրուն կոստյումը, գալստուկը, Ժիրինովսկին, որ ասում էր, ողորմի քեզի, հասկանալի է։ Մենք իրար նմանություն ունենք Ժիրինովսկու հետ, ասեմ ձեզ, նկատի ունեցեք, հա։ Մեր բնավորությունները իրար նման են, հա։ Ողորմի իրան։ Ուրեմն սրանք յանի չեն տեսնում, բայց գիտեցեք, որ ամոթ է, ամոթ է, դուք այդ ամեն ինչը լաւ տեսնում եք, ջահել, ջահել, ոնց եք գնացել այդպիսի մարդկանց հետևից ու այնպես է ազատ, այնպես է։ Մեկը կյանքում այս քաղաքում ընդհանրապես ոչ ճանաչել ենք, ոչ դրել ենք, ոչ վերցրել ենք։ Հələ պատկերացրել եք, քաղաք կառուցողին սարքել են, մեկ-մեկ ինձ ինպես բաներ են ասում, ինձ են խոսում, ես կսեմ, այ մարդ, ես լավ մարդ եմ, վատ բան չեմ երել, սրանք ինչ են, գրողի պես ընկե հետևես։ Գրողն ընկնի ձեր հետևից, մեկ-մեկ մամը սկսեր ողորմածի, ողորմի քեզի, մամ ջան։ Եվ ուզում եմ Աստվածաշնչից բերել ևս մի կարևոր պատվեր, այդպես ասեմ։ Եթե իմ պատվիրանները պահեք, դուք հալածական կանեք ձեր թշնամիներին։ Նրանք սպանված կգնեն ձեր առաջ։ Ձեր 5 հոգին հալածական կանի 100 հոգու, իսկ ձեր 100-ը բյուրավորների։ Ձեր թշնամիները սրի հարվածներից կգնեն ձեր առջև։ Ինչքան մենք Աստծուց հեռացանք, այնքան Հայաստանը բզկտվեց ու տրվեց թշնամուն։ Մենք երբ ապավինել ենք Աստծուն, երբ պահել ենք Աստծո պատվիրանները, երբ աղոթքին, ճշմարտությանը սատարել ենք, ինչ որ տրված է պատվիրանների մեջ, պահել ենք, հիշեք, մենք ունեցել ենք հաղթանակ։ Հիմա էլ ուշ չէ։ Հավատացեք, երբ հեռացել ենք Աստծուց, երբ հեռացել ենք եկեղեցուց, երբ բողոքականները լցվել են Հայաստան, երբ մամոնայի համար ծախել ենք մեր այն հավատքը, որ պարծենում ենք, մեկ-մեկ ասում ենք առաջի քրիստոնյա պետությունն ենք։ Այո, պարծենալու տեղ ունենք, որովհետև դրախտը գտնվում է Հայաստանում։ Դրախտը Աստված մեր ձեռքից առավ եւ տվեց թուրքին, դա Բինգյոլն է, որ մեր դիմաց է։ Բինգյոլը, որ Ավետիք Իսահակյանի երգն էլ որ կա, Բինգյոլը գտնվում է, հենց դրախտը գտնվում է Բինգյոլում։ Նոյի տապանը կանգնեց Արարատ լեռի կատարին եւ ասում է, Ադամը իր մեղքերը քավում էր հայերեն, Նոյը խոսում էր հայոց լեզուն։ Նոյի գերեզմանը գտնվում է Նախիջևանում, Նախիջևան նշանակում է Նախիջևանել, այսինքն առաջինը Նոյը իջավ Նախիջևանի տարածքը եւ կոչվեց Նախիջևան։ Ամբողջ մարդկությունը հայոց ազգից է առաջացել։ Լավ իմացեք, ուրեմն բավարները, գերմանացիները, իրենց նախահայրերը բավարներն են, ասում են, որ մեր նախնիները իրանց այդպես բան, իրանք են ասում, մենք չենք ասում, որ մեր նախնիները եկել են Արարատ լեռի հատվածից, մեր նախնիները հայեր են։ Անգլիացիները ևս ասում են, որ մեր նախնիներն եկել են ուրեմն Հայաստանից, Արարատ լեռից։ Իսպանացիների, բասկերը նույնությամբ, այսինքն մենք պարծենալու տեղ ունենք, բայց մենք մեր պատմությունը չգիտենք։ Հայաստանի Ղեկավարները ասում են, թե այս գրաված տարածքները մենք օկուպացիա ենք արել։ Ինչ օկուպացիա, երբ որ 100 տարվա պետության մասին է խոսքը։ Հայոց բնօրրանն է, ինչքան պեղես, ամբողջ գերեզմանները հայկական են, ինչքան պեղես, հանկարծ ԴՆԿ անես, կտեսնեք, որ բոլորը հայեր են։ Եթե ասում են աղվանական գերեզմանները, մեր պապերը այս եկեղեցիները աղվաններն են, ուրեմն ստեղծել մեր պապերը աղվաններ են։ Բայց այդ պապերը, որ աղվաններ են, աղվանական եկեղեցիներ են, չեք քանդում, այ բարբարոս ազգ, այսինքն ձեր պապերի եկեղեցիներն էլ եք քանդում, եթե ձեր պապերը աղվաններն են։ Այսինքն, պատկերացրեք, հայոց ղեկավարները չեն կարող, պատմություն չգիտեն, որ կանգնեն դրանց ասեն, ինչ օկուպացված տարածքների մասին է խոսքը, երբ որ Հայաստանի բնօրրանն է, երբ որ հայոց երկիրն է, մի հատ ծափ տվեք ջիգարով։ Եվ վերջացնելով իմ խոսքը, ուզում եմ ասել իմ ընդդիմությանը և Հայաստանի Հանրապետության ընդդիմադիրներին, Գրիգոր Տաթևացին ասում է, շատ կարևոր է ընդդիմությունը։ Եթե ուզում եք երկինը զարգանա, անպայման պետք է այդ երկրում լինի ընդդիմություն։ Եվ օրինակ է բերում, ասում է, ծառին ընդդիմությունը քամին է։ Ինչի համար է քամին ծառին, որպեսզի ծառը ուժեղացնի իր արմատները։ Հիմա եթե առողջ ընդդիմություն է, ես կողմնակից եմ, բայց եթե պիտի Լևոն Իշտոյանի ֆինդերն անեն, ես էլ ոչ ջարդող եմ, ես էլ փսկատ եմ տալու։ Հետո մի բան էլ ասեմ։ Ուրեմն իմ պապերս 1700 թվականից էստեղ են։ Մենք Ղարսից ենք եկել, բայց ես ինչ գյումրեցի, լեննականցի եմ դասում։ Նիկոլայ առաջինի օրոք, Նիկոլայ երկրորդի օրոք, Այրուն Արբու Ալեքսանդրի, չգիտեմ, մյուսի բոլորի օրոք մենք, մեր ազգանունը լիդերների շարքում է եղել։ Մենք պետությունով, մենք պաշտոնով, ինչ որ որևիցե մեկով անուն չենք ձեռք բերել։ Մեր արունը այդպիսին է, մեր կատը այդպիսին է։ Օրեր կան, բաներ կան, ամեն ինչ չափի մեջ, ամեն ինչ հարգանքի մեջ, ամեն ինչ ճշմարտության մեջ իրար տեսնելու ենք։ Բոլորս իրար տեսնելու ենք, սրանք էլ կգնան, ես էլ կգնամ, դուք էլ կգնաք, բայց կմնա մի բան։ Գործն է անմահ, լավ իմացեք, որ հիշվում է տարեդար։ Շնորհակալություն։